Այսօդ դատարան դիմելը պետք է լինի նորմ, այդ դեպքում միայն կստեղծվի բալանսային իրավիճակ, իսկ այդ իրավիճակը ստեղծելու համար անհրաժեշտ է հաջողված դատական օրինակների միջոցով հանրությանը ճիշտ իրազեկել սեփական իրավունքները չոտնահարելու և կոռուպցիան նվազագույնի հասցնելու համար։ Իսկ ինչպես կոռուպցիան հասցնել նվազագույնի, որ օղակից սկսել, որքանով է սա իրատեսական և որ ամենակարևորն է, ովքեր են սկսելու գործընթացը։ Այս հարցերի պատասխանների մասին ներկայացվող տեսանյութում։ Հնամի ծանոթ բարեկամ Քավոր։ Հավանաբար շատային է ծանոթ տարաբնույթ հարցերի լուծման այս տարբերակները։ Շարունակել թե հասնել քաղաքակիրթ աշխարհի պարզ եղանակին, այն է դիմել պատշաճ իրավական մեթոդի։ Կոռուպցիան կյանքից դուրս մղելու նոր հնարավորություն է ընձեռվում բոլորին, այն էլ միայն օրինական պայքարի միջոցով։ Նման հնարավորություն ընձեռում է հասարակայնության հետ կապերի հայաստանյան ասոցիացիան, Ամերիկայի միացյալ նահանգների միջազգային զարգացման գործակալության ծրագրի աջակցությամբ։ Իսկ քանի որ մանր ու միջին բիզնեսն է մեր հանրության զբաղվածության հիմնական ոլորտը, ձևավորում է տնտեսության ու ներքին արտադրության մեջ հիմնական տրամադրությունները, հիմնականում առնչվում է կոռուպցիոն ռիսկերի հետ, ուստի առավել ուշադրության կենտրոնում կլինի հենց այդ ոլորտը։ Սա իմ անձնագիրն է, գրած է, որ անձնագրի կրողի հովանավորն է Հայաստանի Հանրապետությունը, պարզ գրված։ Այսինքն ես հեռու եմ այն մտքից, որ վաղը եթե ինձ Սուդանում գերի վերցնեն, Հայաստանի Հանրապետության զինված ուժերը կուղարկեն հատուկ ստորաբաժանումներ ինձ ազատագրելու համար, բայց սեփական երկրում հիմա, այստեղ, այսօր, ունենալով համարժեք իրավական բազա, որը որ կա, այսինքն օրենսդիրը իր գործը կարծես թե կատարել է։ Ես կարծում եմ, որ մեր սեփական երկրում մենք ի վիճակի ենք լուծելու մեր խնդիրները համաձայն սահմանված խաղի կանոնների, որոնց տակ մենք ենթադրում ենք օրենքները։ Ծրագրի նպատակն է բարձրացնել հասարակության լրատվամիջոցների և գործարար հատվածի իմացությունը իրենց իրավունքների պաշտպանության օրինական մեխանիզմների մասին կոռուպցիայի հանդիպելիս։ Ծրագիրը հնարավորություն կտա խթանել լրագրողական հետաքննությունները կոռուպցիայի ոլորտում, մի խոսքով հանրության մոտ ձևավորել վստահություն, որ կոռուպցիան կարող է հաղթահարվել։ Արման Սաղաթելյանի խորին համոզմամբ, քանի իրավիճակը բոլորին ձեռնտու է և քանի դեռ որևէ գործընթաց տեղի չի ունենում, կոռուպցիայի սայլը տեղից չի շարժվի։ Այստեղ պատկերը նույնն է, ինչ նաև քաղաքական դաշտում, կարծում եմ, այսինքն նմանություն կա։ Եթե չկա երկրում քաղաքական օպոզիցիա, հասկանալի է, որ իշխանությունը նույնպես աճելու տեղ և կատարելագործվելու տեղ չունի։ Սիրուշ Պետրոսյան, Հովանես Չապարյան, Արմենիա հեռուստաընկերություն։